Այս աշխարհը ստեղծել են տղամարդիկ։ Սա տղամարդկանց աշխարհն է։ Այո, սա տղամարդկանց աշխարհն է, սակայն առանց կանանց այն ուղղակի անիմաստ է։ Ինչպես որ անիմաստ ու անհետաքրքիր կլիներ ճանապարհային տրանսպորտային երթևեկությունը առանց կին վարորդների։ Կնոջ և տղամարդու միջև վեճեր ծագեցին այն ժամանակ, երբ առաջին կինը համարձակվեց նստել մեքենայի ղեկին։ Ինչպիսին են կանայք այս գործում, ինչու տղամարդիկ չեն վստահում կին վարորդներին, կիմանանք քիչ անց։ Գևորգ Մելքոնյան, Սերգեյ Հայրապետյան, Թամարա Յայլոյան, Արմեն Պողոսյան։ Եվ այսպես, հնչեցնում ենք առաջին հարցը. Ինչու են տղամարդիկ կանանց համարում վատ վարորդներ։ Երևի սկսենք դեմ թիմից, հա՞։ Ընտրեմ։ Նախ շնորհակալ եմ հաղորդմանը հրավիրելու համար։ Մենք մինչև հաղորդման սկսելն էլ ահագին երկար խոսեցինք այդ թեմայով։ Գիտեք, ինչու են կանանց համարում վատ վարորդներ։ Ես օրինակ կարծում եմ, որ գոյություն ունեն մասնագիտություններ, որտեղ կինը անելիք չունի։ Ներողություն եմ խնդրում բոլոր կանանց, ովքեր այդտեղ զբաղվում են այդ մասնագիտություններով։ Իմ խոսքը պրոֆեսիոնալության մասին չէ։ Այդ մասնագիտություններում կան կանայք, որոնք պրոֆեսիոնալ են։ Օրինակի համար ռեժիսորներ կան պրոֆեսիոնալ համաշխարհային կինոյի, թատերական արվեստի ռեժիսորներ կան, նկարիչներ, երաժշտության բնագավառում աշխատողներ, այսինքն կոմպոզիտորների նկատի ունեմ, բայց եթե փորձենք հիշել հանճարեղ կոմպոզիտորներին, հանճարեղ ռեժիսորներին եւ հանճարեղ նկարիչներին, քանդակագործներին, երբեմն մի կին անուն չենք հիշի։ Այսինքն այն մարդկանց, որոնք որ պրոֆեսիոնալիզմից վերև են գտնվել, այսինքն ոչ թե պրոֆեսիոնալ կատարել են իրենց աշխատանքը, այլ հանճարեղ գործեր են ստեղծել։ Ինչից է գալիս այդ օրինաչափությունը։ Այդ օրինաչափությունը գալիս է նրանից, որ կինը իր հոգեբանությամբ, իր մտածելակերպով, իր խառնվածքով, չգիտեմ, այլ ինչ պարամետրեր կարելի ասել, կան տեղեր, որտեղ երևի արագ կողմնորոշվելու կամ արագ ստեղծագործելու, արագ ինչ-որ ճկունություն ցուցաբերելու առումով պասիվություն ունեն։ Այսինքն իրենց տեղը չի էլ։ Իսկ չկան նմանատիպ տղամարդիկ, տղամարդ վարորդներ։ Կան, բնականաբար տղամարդիկ կան, որոնք անգրագետ են, տղամարդիկ կան, որոնք միջին գրագիտություն են, տղամարդիկ կան, որոնք գրագետ են, նույնն է կանանք, ես դրա մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ այն մասին, մեքենավարելու մասին։ Չէ, ես բարակային խոսքը մեքենավարելու մասին է։ Ահա, այս մեքենավարելը դրանից մեկն է, որովհետև մեքենավարելը ինքը պահանջում է արագ կողմնորոշվել որոշ սիտուացիաներում, ինչ որ արագ որոշումներ կայացնել, ել չեմ ասում, ուշադրություն հատուկ եւ այլն եւ այլն։ Ես կսկսեմ, որ շնորհակալություն Սերգեյ, լսենք նաեւ Գևորգին, հետո կլսենք Հակառակ կողմին։ Եթե ես պնդեմ, թե բացարձակապես դեմ եմ կին վարորդներին, սխալ կլինի, ավելի ճիշտ ես տոլերանտ եմ, ես դեմ եմ այն բոլոր կին վարորդներին, որոնք արյուտես, որ մեր իրականության մեջ կին վարորդները նստում են ղեկին ինքնահաստատման համար։ Այսինքն, այսպես ասած, օժիտի մասնաբաժին է դարձել մեքենան։ Իսկ այն կինը, որը նստում է մեքենայի ղեկին, որպեսզի հոգատան, այսպես ասած, կարիքները, կենցաղային հարցերը, կենցաղային հարցերը ես կողմ եմ, երկու ձեռքով։ Այսինքն ցուցադրանքի միջոց, ցուցամոլություն, իսկ համակցած մեջ չկան ցուցամոլներ։ Պատուհանը իջեցնում են, երաժշտությունը բարձրացնում են, ուշադրություն գրավում։ Համակցած մեջ եւս կան այդպիսի երևույթներ։ Լավ, լսենք այդ դեպքում Հակառակ կողմի։ Նախ մասնագիտությունների հետ կապված մի երկու խոսքով ասեմ, որ դարձ շարունակ տղամարդը ճնշել է կնոջը եւ թույլ չի տվել, որպեսզի կինը ինքնարտահայտվի։ Եվ բնականաբար նոր ինչ-որ բնակավարներում կանայք սկսում են գործնություն իրականացնել եւ ես վստահ եմ, որ եթե տակ ժամանակ, մի որոշ ժամանակ հետո, այո, հանճարեղ եւ կոմպոզիտորներ կլինեն եւ կինոռեժիսորներ կլինեն եւ նաեւ հանճարեղ վարորդներ կլինեն, ասես ասեմ։ Կանայք արդեն հանճարեղ են երեխա ծնելով։ Այո, արդեն իսկ հանճարեղ են, որովհետեւ իսկ ինչ վերաբերվում է, որ ըստ էության ավելի շատ չեն ինչ որ մասնագիտությունների մեջ, որտեղ նաև կինը մայր է եւ դա նրա հիմնական եւ առաջին նշանակությունն է այս կյանքում, եւ բնականաբար առաջին հերթին նա մտածում է երեխաներ ունենալու եւ մտածնելու մասին, հետո մնացած մասնագիտությունների մասին, եւ այդ բոլոր հանճարներին նաեւ դաստիարակում եւ մեծացնում է կինը եւ այդ բնավորության կծերը, որոնք նրանք ունեն այդ շուտ կողնորոշվել, արագ ամբուծումներ գտնել, դա նաեւ կնոջից է գալիս։ Ինչ վերաբերում է վարորդ կանանց, ապա պետք է ասեմ, որ իհարկե մեծ տարբերություն չկա կանանց եւ տղամարդկանց մեջ, որովհետեւ դա բնավորության գիծ է։ Ինչպես տղամարդկանց մեջ կա ցուցամոլներ, այնպես էլ կանանց մեջ կան ցուցամոլներ։ Իսկ ցուցամոլը կներեք, պարտադիր չէ, որ մեքենայի ղեկին նստի, որպեսզի ինքներեն ցույց տա։ Նույն հետնյոտնը, որ անպատասխանատվություն է ցուցաբերում եւ երբևիցե ասենք չի անցնում այն նախատեսված նշագծված վայրից, այլ անցնում է մեկ այլ ուրիշ վայրից, նույնպես իրեն ուզում է ցուցադրել, չէ՞։ Ես
մշտապես երբ որ դադարանի դիմաց անցում կար, այդ ժամանակ բոլորը դադարանի դիմաց այդ անցումով չէին ասում եւ մեկը ինձ զանգեց, ասեց որ կան զարմանալի է, դու անցումով անցար, ինչու արեց իրտա, որովհետեւ ես ասացի որ դա օրենք է եւ պետք է հարգել այդ օրենքը, դա կարգ է։ Այսինքն հիմնականում մենք պետք է դաստիարակենք թե կանանց եւ տղամարդկանց մոտ հարգելու օրենքը, այն օրենքը, որը նշում է, թե ինչպես պետք է վարել մեքենան, ինչ պետք է անել, եւ եթե մարդը պատասխանատվության զգացում ունի, եւ եթե մարդը հարգանք ունի օրենքի նկատմամբ, անկախ նրանից, թե դիմացինը հարգում է այդ օրենքը, թե չէ, ինքը սկսում է ինքն իրենից, տղամարդը թեկին կարող է նորմալ վարորդ լինել, բայց եթե չի հարգում ոչ մեկին, ոչ իրեն, ոչ իր կյանքը, ոչ դիմացինի կյանքը, ոչ օրենքը, ի՞նչ նշանակություն ունի տղամարդը թեկին։ Լսենք Արմենին երևի նաև այս հարցի շուրջ։ Այո, մասնագիտության առումով շատ եք շփվում եւ կին եւ տղամարդ վարորդների հետ, ինչ կասեք դուք։ Շատ եմ շփվում տարբեր սեռի վարորդների հետ, կին թե տղամարդ, ասեմ որ մեծ տարբերություն չկա կին եւ տղամարդ վարորդի միջեւ։ Դա ուղղակի ուշադրության հարց։ Շատերը այսօր խոսում են, որ կանայք շփարվում են մեքենայի մեջ, նայելով հայելուն կամ չգիտեմ անուշադիր են։ Ես դա չեմ նկատել մասնագիտության վերումով, որովհետեւ ստատիստիկայով մեքին վարորդները ավելի քիչ են վթարի ենթարկում, քան թե տղամարդ վարորդները։ Բացի դրանից, եթե բոլորը խոսում են, որ քին վարորդները շփարվում են, ես կասեմ, որ տղամարդ վարորդները հիմնականում ղեկին նստած ծխում են։ Օգտագործում են ծխախոտ, որը ավելի վտանգավոր է, որովհետև ոչ միայն շեղում են իրենց ուշադրությունը, այլ նաև վտանգում են իրենց։ Եվ ոչ միայն ծխախոտ, նաև ալկոհոլ։ Ալկոհոլ ճիշտ է, օգտագործում են, սակայն չի ասի, որ ղեկին են նստած օգտագործում ալկոհոլ, որտեղ շատ են վախում վարչական տուգանքների ենթարկվելուց։ Արդեն վախենում են։ Ինչպես նաև, ինչ վերաբերում է մասնագիտություններին, ես չեմ մտածում, որ կա այնպիսի մասնագիտություն, որտեղ տղամարդը իրեն կարող է դրսևորել, իսկ ինը ոչ։ Ցանկացած նպատակասլաց մարդու համար կլինի դա կին թե տղամարդ, ցանկության դեպքում կարող է հասնել ամենա անսպասելի արդյունքներ, մեծ հաջողություններ, նայե, որովհետև կինը ավելի ուշադիր է ինձ թվում զուտ իր մայրական բնազդով, որ հասնի տուն իր երեխաներին, թե տղամարդը կարող է մտածել, որ գիտեք ինչ կա, իմ աշխատանքս ինչ որ գումար տուն հասցնելն է, ես հասցնում եմ, մնացածով թող զբաղվի կինս, բայց կինը ավելի ուշադիր է նրա համար, որտեղ ինքը ավելի մեծ պատասխանատվություն է զգում իր երեխաների համար։ Ինչպես նաև, եթե կանայք թույլ են տալի ճանապարհային երթևեկության կանոնների սխալներ, հիմնականում թույլ են տալիս անուշադրության պատճառով, իսկ տղամարդկանց հիմնական մասը մտածելով, որ ինքը ամենազոր է, իրեն ամեն ինչ կարելի է, այո, գիտակցաբար թույլ է տալի ճանապարհային երթևեկության խախտումներ։ Այդ պատճառով ես ուզում եմ խնդրեմ բոլորին, որպեսզի տարանջատում չդնեն տղամարդ եւ կին վարորդներ առանձնացնելի այս, որովհետեւ եթե մի ժամանակ կար, որ կին վարորդները շատ քիչ էին, այսինքն չեն երևում այդքան փողոցներում, այդ ժամանակ ինչ որ մեկը չէր ասում, եթե խոսանքային դասի մասին վարորդների տղամարդ, որոնք որ վատ են վարում մեքենան կամ անուշադիր են, իսկ հիմա ինչ սկսել են կին վարորդները շատանալ, գիտես ինչու բոլորի համար քննարկման թեմա է դարձել այս թեման։ Մեղք ամեն անգամ բարձում են կին վարորդների։ Այո։ Իսկ ովքեր են ասեմ, որ տղամարդ վարորդներն են ավելի շատ խանգարում կին վարորդներին։ Հենց տեսնում են ղեկին կին է նստած, կարծես թե չգիտեմ ինչ արդարոց երևույթ է, սկսում են ձայնային ազդանշաններ տալ, դիմացից այնպես գնալ, որ խանգարել երթևեկությանը, որպես իրենց ուշադրությունը, այդ կնոջ ուշադրությունը գրավեն դեպի իրենց, էլի։ Չեն մտածում, որ դա այն վայրը չէ, որտեղ պետք է կնոջ ուշադրությունը գրավեն։ Եվ վթարային իրավիճակ կարող է ստեղծել։ Չագերտավոր ձեզ մեղադրում են, այդպես է։ Դե ես չեմ նկատել, անձամբ ես չեմ արել նման բան, պարզապես ուզում էի մի խոսքին հակախոսք ասել, կին վարորդները ավելի քիչ են վտարի ենթարկվում, որովհետև կին վարորդները համատարբեր ավելի քիչ են, այսինքն տղամարդ վարորդները քանակով ավելի մեծ են, բնականաբար ստատիստիկան դա մեր երկրում, բայց Հայաստանից դուրս վիճակագրական տվյալներ կա, ու դեպքում էլ հիմնականում անմեղ են լինում։ Նորից մեղավորը տղամարդիկ է։ Վճակագրությունից ելնելով եմ ասում ձեզ։ Իսկ ովքեր են ավելի հաճախակի խախտումներ անում, կանայք թե տղամարդիկ։ Ունեմ մի քյուրի ասածով, եթե նայենք, որ կին վարորդները ավելի քիչ են, քան տղամարդ վարորդները, այս հարաբերությունն էլ եթե հաշվի առնենք, համենայն դեպս տղամարդ վարորդները ավելի շատ են խախտումներ անում։ Մտածում եմ, որ կինը շատ ավելի զգուշավոր է։ Եվ այս պայմաններում, քանի որ ինքը իր մեջ ներքին նաև բախումի պատասխանատվության ավելի մեծ զգացողություն ունի, այս առումով ինքը խախտումներ ավելի քիչ է, որտեղ ես որ կան նկատել եմ, կին վարորդները բավականին դանդաղ են վարում մեքենան։ Դուք ինչ կասեք։ Ես նորից խոսում եմ հոգեբանության մասին, այսինքն տղամարդ վարորդը խախտումներ անում է
քիչ հայկական ձևով ասած տղամարդկային վիճակների վիճակների ցույց տնելու համար, որ ես կարող եմ սա անել, կինը խախտումներ անում է միամտաբար առանց մտածելու։ Ես դրա, այսինքն կինը անում է միամիտ, ну այդ կողնորոշվելու բանն է հետևանքը ինձ թվում է։ Ես այդպես եմ կարծում։ Դեք ամբողջ խնդիրն ինչու՞ն է։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ երևի աշխարհի շատ երկրներում մեքենան ընտանը փոխադրամիջոց է, իսկ մեր երկրում չգիտես ինչու՞ ավելին է շքեղություն, քո ստատուսը ցուցադրելու ինչ-որ միջոց է եւ այլն։ Այս ամբողջ խնդիրը դրանից է գալիս, հետեւ մենք մտածում ենք, որ մեքենան այն միջոցն է, որ քեզ A կետից B կետն է տանում, ոչ մի արտահայտ բան չկա դրա մեջ, էլի։ Դա նույնն է, եթե մենք ասենք, որ մենք դեմ ենք համակարգչային, որ ասենք կինը համակարգչային մոդելնա կամ տղամարդը մոդելնա, դա նույն բաներն են, ուղղակի այն մեգա ստեղծված է, ասենք, կաբի միջոց է, այս մյուսը տեղափոխման միջոց է։ Եթե այս տեսանկյունից նայեք, ոչ մեկը ոչինչ չունի ցուցադրելու, ոչ մի բան չունի անելու, ընդամենը պետք է տեղաշարժվի այստեղից այնտեղը, բայց եթե մենք նայում ենք, որ այս այս ինչ-որ ինքնահաստատման, ինքներեն ցուցադրելու կին թե տղամարդ, այո, մտարան վիճակ եք ստեղծենք, ամեն ինչը կանենք, եթե այդ վերաբերմունքն ունենք մեքենային, այսինքն մեքենան ավելին է, քան մենք։ Դուք ես մեր հյուրին, որը դեմ է հանդիսանում կին վարորդներին, ասեմ, որ նոր իրարած արտահայտությունով հայտարարությունը, որ տղամարդիկ ավելի կոպիտ ասած գիտակցված են խախտումներ անում, թե կանեք, դրանով նա երևի ինքը իրեն հակասեց, որովհետև եթե մարդ գիտակցելով խախտում անում, դա արդեն աններելի է կոպիտ ասած, եթե միամիտ կարող ենք հասկանալ, որովհետև մարդը մտածմունքների մեջ եւ այլն եւ այլն։ Ես մտածում եմ, որ այն մարդը, ով որ գիտակցելով խախտում է անում, այդ մարդը կոպիտ ասած իրավունք ունի մեքենա վարելու։ Իսկ դեր աշխատանքային պրակտիկայում ոչ adekvat վիճակում կին վարորդի հանդիպել եք։ Կարելի ասել ոչ։ Կոնկրետ մեր հայ ազգի ներկայացուցիչներին ոչ։ Իսկ կին վարորդի կողքին երբևէ նստել եք եւ ինչ եք զգացել։ Ինչու՞։ Նստել եմ մի անգամ։ Եվ բայց տարիկով կին վարորդ էր, ով Դամարայի ասածի պես արդեն գիտակցում եմ մեքենան ինչի համար է։ Ես դեմ չեմ, եթե բոլոր կանայք ունենան այդ գիտակցությունը, կլուծվի այս բոլոր խնդիրները, բայց այնպես է դուրս եկել, որ ամբողջ աշխարհում բոլոր կանայք չէ, որ ունեն այդ գիտակցությունը, մեծ մասը այդ գիտակցությունը չունի։ Այսինքն չի գիտակցում, թե մեքենան իրականում ինչի համար է։ Ես վերջում երևի երբ որ արդեն արեցինք հետևություններ, մի բանել կասեմ, որ դրանով կհամոզվենք, որ կա իրականում այս խնդիրը, այնպես որ չէ, որ չկա, մենք խոսում ենք, էլ իրականում կա այդ խնդիրը։ Իսկ եվ դու առիթ ունեցել ես նստելու կին վարորդի կողքի անգամ նստեցի ու ասեմ ադրենալինի շատ մեծ չափաբաժին զգացի։ Հարցրեցի մոտ 10 տարվա վարորդ էր, համեմատաբար վերջերս եմ վարորդ դարձել, վերջերս եմ ստացել վարորդական իրավունք, մի քիչ ամաճեցի կողմնորոշեցնելու, թե ինչպես վարի մեքենան, այդպես։ Իսկ ձեր կարծիքով կանանց գլխավոր խնդիրը որն է մեքենա վարելիս։ Այնուամենայնիվ տարբերություն կա, ես ընդունում եմ։ Խնդրեմ, Սերգեյ։ Պարկինգ։ Գլխավոր խնդիրը։ Ես օրինակ կայանում եմ։ Այդ համակապված պարվելու մասն է ասեմ, մենք ընդամենը մի 4-5 օր առաջ Երևանում իհարկե իրար կողքի կանգնանք երկու մեքենաներ, որ կիներ վարորդը։ Չհասցրեցի նկարել, ափսոսացի որ չհասցրեցի նկարել, ինքերս կողքից նստած դեպի ասեմ, նայի բան հայլում է նայելու։ Ինքը տարավ մազերը ուղեց։ Հիմա նայի հանելու է բանը, այդ շիրտներ, ինքը հանեց այդ շիրտներ, ու արդեն սկսեց բանը կանգնած։ Այդ խնդիրն է կա, ես չէր չկա, բայց ես օրինակ ես անձամբ մեքենայի ղեկին շոր եմ փոխել։ Չեմ արտարացնում, դա էլ է սխալ։ Հա, հասկալի է։ Այդ մեքենան, որի մեջ որ այդ աղջիկը կամ կինը շփարվում էր, մեքենան գտնվում էր կայանված վիճակում։ Կայանված վիճակում։ Կայանված վիճակում ինչ ուզեմ է կարող անել, իրա մեքենան չի վարում։ Բայց ինքը արդեն այդ բանն ունի, ուրեմն ինքը նաև չկայանված վիճակում առիթ կփնտրի այդ անելու։ Դուք ամրագոտներից օգտվում եք։ Բարբերաբար։ Եթե նստում եք մեքենան, ու մարդ եք սպասում, մեքենան կայանված է, չեք վարում, ամրագոտից օգտվում եք այդ ընթացքում, որ մեքենան մոտակա մի 10 րոպե չեք վարելու։ Եթե մինչև այդ ամրացվածը երևի չեմ էլ հանի, բայց եթե ամրացած։ Բայց բացառիկ դեպքերում։ Բայց բացառիկ դեպքերում, որովհետև մեքենան կայանված է, ուրեմն կա քնել իր մեքենայի մեջ այդ աղջիկը կամ կինը, ինքը ոչ մեկին չի խանգարում, կայանված մեքենա է։ Եթե վարելու ընթացքում ձեր ասածը լիներ կամ կոպիտ ասած կարմիր լույսի արկայության ժամանակ կանգնած, դա կարող էր ասենք առաջացնել, ասենք ինչ-որ մարդկանց դժգոհություններ, որոնք որ լույսը փոխվեր կանաչի եւ այդ կինը չվարեր մեքենան, այլ շարունակեր շփարվել։ Այդ կանաչին ինքը դեռ հայլում է նա, էլի։ Այո։ Գործում
Երիտե մարդիկ պետք է փոխադարձ հարգակ դրսևորեն եւ միմյան ցոկնեն։ Ճիշտ նկատեց այ օրինակ կայանելը ինձ համար խնդիր է։ Ես ասեմ եւ ես բավականին թեև եմ կանգնում նայում եմ որպեսզի հնարավորինս այլ մեքենաներ չլինեն եւ եթե գալիս եմ ասեք դուրս եմ գալիս դարանից եւ տեսնում եմ որ կողք ուրիշ մեքենաներ կան կանգնած այդտեղ արդեն ցիկը սկսում է արագ գծել թե ինչպես պետք է մեքենան դուրս բերե։ Բայց նշեմ որ շատ տղամարդ վարորդ էր տեսնելով դա, հասկանում են էլ երևի վիճակը, մոդենում եւ իրենք հենց օգնությունն են առաջարկում։ Բաներ կա, որ այո, մենք պետք է ձեզ օգնենք, բաներ կա, որ դուք պետք է մեզ օգնեք։ Հիմա եւ դա շատ լավ նաեւ միջոց է միմյանց հետ ծանոթանալու, մարդիկ շփվելու, իրար հետ փորձի փոխանակում կատարելու, թե դու ինչպես ես կայանում, մյուս ինչպես է կայանում, մեկս մյուսից սովորեցնելով, մեկս մյուսից նկատմամբ ուշադիր լինելով եւ հարգալից, մենք կարող ենք շատ լավ երթևեկություն ունենալ։ Այլ ոչ թե մեկս մյուսից խոչընդոտելու կամ ուրախանալու, որ գիտեք այդ կինգ վարորդը չի կարող կայանող տեղից հանել իր մեքենան կամ տղամարդ վարորդը կինգ վարորդ տեսնելով ձայնային ազդանշաններ սկսի կատարել եւ վտարային վիճակ ստեղծել նրա համար։ Fashion, քո ոչն այստեղ է։ Կնոջ մոտ երևի թե վախի զգացողությունը ավելի շատ է։ Վախի զգացողությունը կապված է պատասխանատվության զգացողությանը։ Գիտեք, վախը վատ զգացողություն չէ։ Երբ որ մարդը վախենում է պատժից, երբ որ մարդը վախենում է, ավելի զգոն է բնականաբար։ Այո, իհարկե ավելի զգոն է։ Կինը շատ ավելի վախենում է, որովհետև մեր հասարակության մեջ, ասենք, դատված կինը ընկան էլ լավ չի նայվում եւ ընկան էլ լավ տեղ չէ, ինչ ասած ասեմ, բանդը։ Երբեմն մեր ժողովրդի մեջ այսպեսի հասկացություն կա, թե տղամարդ է, հիմա ստացվել է, եղել է, դատվել է, բայց կնոջ համար այդպես չեն ասում, էլի։ Գտնում եմ, որովհետև կինը մայր է, պետք է իր երեխաների կողքին լինի, իսկ դատվելու պարագան չի կարող լինել։ Կան կարծրատիպեր, որոնք խանգարում են տղամարդկին, ասենք, տավեն մեկին տարբեր ձև են նայում։ Բայց վերջնական հաշվարկով երկուսն են մարդ են, երկուսն են սխալվելու իրավունք ունեն, ես այդպես եմ մտածում։ Հասկանում եմ, բայց կինը ինքը իր մեջ ավելի մեծ վախ է զգում իր ընտանիքից կդրված լինելու պարագայում։ Իհարկե, երկուսն են կարող են սխալվել, բայց երբ կինը պատկերացում է, որ ինքը առանձին է լինելու իր ընտանիքից, իր երեխաներից, երկար ժամանակ տևական չի տեսնում, դա նրա մոտ սարսափի զգացողություն է աճացնում եւ ստիպում է նրան ավելի մեծ պատասխանատվություն ունենալ։ Իսկ տղամարդիկ այդ մասին չեն մտածում։ Գիտեք, տղամարդիկ մտածում են, ես մի ուրիշ բան եմ ասում, էլի։ Մենք հիմա քննարկեցինք, որ չէ, տարբերություն կա կին եւ տղամարդ մի ուրիշ առումով, մի ուրիշ ասպեկտից։ Դա բնականաբար մենք էլ հենց հիմա քննարկում ենք, որ կինը ունի տարբերություն վարորդ լինելու հարցում։ Այսինքն դեսեք Արմեն, չէ՞, ճիշտ։ Արմենը ասեց, որ տղամարդը խախտումներն անում է միտումնավոր, կինը անում է միամտաբար։ Մենք հենց այդ ենք ասում, որ կինը տղամարդուն է ներելի չէ, չպետք է արվի, թեկուզ միտումնավոր, բայց մենք հենց այդ ենք ասում, որ կինը միամտաբար անում է այնպեսի խախտումներ, որ ինքը ինչ որ տեղ վարորդ լինելու հարցում ավելի Թերի։ Ահա, խնդրեմ։ Մի ամդաբար թե դիտավորյալ բոլոր մարդիկ էլ կարող են սխալներ թույլ տալ, բայց դա չի նշանակում, որ եթե ինչ-որ մեկը սխալ է թույլ տալիս, ուրեմն պետք է զրկել այդ իրավունքից։ Զրկել այդ իրավունքից։ Ուրեմն Թամարան արտարացնում է այն, ինչ անում ենք անել։ Այսինքն արտարացնում է պատճառաբանելով ինչ-որ պատճառներ, կա վախ, կա չգիտեմ ինչ։ Մենք էլ դա ենք ասում, որ հա կա պատճառներ, որի պատճառով կինը թերի է այդ բարոս լինելու հարցը։ Համարտ մենք չենք ասում, դուք արդյոք կապաճառներ, պատճառները։ Գներիք համարտը թերի չէ, ինքնավստահության, ինքնացուցադրման, խմելու հետ սեր ունենալու, երբ որ խմած նստում է ղեկին։ Այո, այդ դեպքում բերեք բոլոր տղամարդկանց արկել ենք մեքենավարել։ Չէ, ես ասում եմ, թե մեկս մեկին ծոխնենք, որպես իմեր երթևեկությունը լավ է։ Այստեղ տաղավարում մեր բոլոր 4 հյուրերն են, ես եւ Նարինը նույնպես վարորդներ ենք։ Ես այսպես մի սովորություն ունեմ, մեքենավարելու ընթացքում դիմացի մեքենային սկսում եմ գուշակել։ Երբ որ սկսում է շատ դանդաղ վարել, արգելակել։ Այո, միանգամից արգելակել, հաճախակի չին տունում, աջ նոր, ասենք, դանդաղ ընթացքով շարժվում, այդ ժամանակ ես ասում եմ, կամ վարորդը կին է, կամ տարեց, կամ խոսում է հեռախոսով։ Կա ձեր մոտ այդպիսի մի բա, նկատել եք երբևիցե? Օրինակ ես շատ եմ նկատել։ Ուրեմն երկու դեպքում է հոգեբանության խնդիրը։ Այսինքն տարեցներն ինչու են առանց աջ ընդունելու վարում դանդաղ, որովհետև իրենք վարել են ավելի
հին ժամանակներում 30-40 տարի առաջ, երբ որ մեքենաների քանակը ընկան էլ շատ չի եղել, այդ խնդիրը ընկան էլ շատ չի եղել, այսինքն կարողացան հանգիստ վարել ու ոչ մեկին չխանգարել։ Հոգեբանություն է, այսինքն կարծրացած արդեն կարծրատիպ է, որը նստած է մեջ, այդպես շարունակում։ Այսինքն անկախ իրանից չի մտածում այդ մասին ու մինչև ազդանշան չտալը կամ մինչև լուսային ազդանշան չտալ ինքը չի փորձում, քանի որ նորմալ է։ Նույնն էլ կինը, այսինքն հոգեբանություն է, ինքը չի մտածում հետևի մեքենայի մասին, ինքը չի մտածում մի հատ նայել անդ մեջ։ Չեմ ասում բացառություններ չկա։ Ոչ բոլորի մասին է։ Այո, նաև կան բացառություններ։ Սեյրան Մարտիրոսյանը շատ հետաքրքիր մի հատ խոսք ունի, միշտ ասում է, կան բացառություններ հաստատելու համար օրինաչափությունը։ Բնականաբար կան բացառություններ ու կարող է նաև շատ են մեր մոտ, բայց որ հիմնական մասը այդ խնդիրն ունի, ես էլ եմ նկատել, դուք էլ եք նկատել, ես ինչ էի ասելու, որ ASCII վերջում, ինչու ամբողջ աշխարհում անեկդոտներում, չէ, անեկդոտները լավագույն բնորոշիչ մասն է, անեկդոտներում կամազի վարորդներին ընդագրում մի կերպ, բժիշկներին մի կերպ, ճանապարհային ոստիկանության աշխատակիցներին մի կերպ, ոստիկանության աշխատակիցներին, այսինքն այդ տարիների ընթացքում եկած բան է, բնավորության գծերը, որը տեսնում ենք, որ ճիշտ է։ Ինչու է ամբողջ աշխարհում կին վարորդների մասին անեկդոտներ պատմում։ Այսինքն կա այդ խնդիրը, չէ՞, այդ խնդիրը անեկդոտը չի կրվում պրոստը բանի ինչ որ մեկը կրվելու համար։ Գեւույն մեր ասածը նկատվել է անընդհատ, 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 ու արդեն այդ ընդագիրը կա վարսավիններին, չէ՞։ Դամարը այդպես է։ Ես այսպես ասեմ, օրինակի համար ես շատ դանդաղ եմ վարում մեքենան եւ միշտ աջ կողմի վրա եմ վարում։ Բայց, չէ, ես ասեմ, բայց լինում է երբեմն, որ չեմ կարող աջ կողմ գնալ, որովհետեւ մեքենաները բոլորը կայանել են եւ աջ կողմի վրա տեղ չկա։ Ու հետո վախենում ես, որ եթե դու աջ կողմով գնում ես, այդ մեքենայի վարորդը դուրս բացում է դուրս գալ, դու իրեն վնաս կպատճառես։ Ցավոք ես ունեցա այդպիսի մի դեպք մեքենայի հետ կապված։ Բացի դրանից, նայում ես աջ կողմի վրա փոսեր են, չես կարող գնալ այդ փոսերի մեջը գնել։ Սիված այդ ոսկե միջինն է ընտրում։ Հա, գնում ես այդպես, դանդաղ ես գնում։ Ու հետևից սկսում են ձայնային ազդանշանները։ Մնում է, որ կանգնես, դու սկսած ես, հլա դուք մի հատ աճ ընդունեք, տեսնեմ ոնց է կտնունում, ես էլ ընդունեմ այդ աճը։ Ուրեմն որ բաներ կան, որ մեր քաղաքում, այո, ես համոզված եմ, որ շատ կանանց մեծ մասը կուզենար աճ կողմի վրա այս դանդաղ իր համար գնալ։ Բայց մեր քաղաքում աճ կողմ չկա, էլի, ձախ կողմ չկա, գիտեմ, ինչ կողմ կա այս փողոցներին, որ նայում ես, էլի։ Գևորգ, դուք ինչ կասեք։ Ես ամեն ձեզ ուզում եմ մի դեպք պատմել, որը ինձ հետ հենց երեկ կատարվեց, ուրեմն քաղաքի փողոցներից մեկով երթևեկելիս դիմացից մի հատ մեքենա է գնում, միանգամից զգուշակեց է արգելակելուց, որ կին վարորդ է, ուրեմն գնում է հոց գծից, համարը կբաց հոց գծին, ձախ կողմը, մտածեցի երբի շրջադարձ է ուզում անել, աջ թարթիչս միացրեցի, փորձեցի վազանս շրջադարձել, անմիջապես աջ ընդունեց, մի կերպ արգելակեցի ինքը կայանեց մեքենան, շատ գեղեցիկ կերպով պայուսակը վերցրեց, առանց իմ կողմը նայելու, առանց որևէ ռեակցիայի, մտավ բան։ Հիմա դեմ չլինեմ նման կին բան։ Հիմա ձեզ ինչն է նեղացել, որ ինքը ձեր կողմը չի նայել, մտել է միանգամից խանութ։ Չէ, ինձ էն է նեղացել, որ մազեր մնացել, որ մեքենաս փնասի։ Իսկ այդ է ինձ նեղացել։ Կարող եք դուք էլ պայտակ արգելակեիք, երկու բառով զգուշացնեիք, կարող միգուցե չի նկատեք կամ մտածել է, որ ճանապարհը իրենն է, որովհետև այսօր թե կին թե տղամարդ վարորդները չեն սիրում զիջել։ Ես միշտ ասում եմ, դա որ չեն սիրում զիջել։ Փոխադարձ հարգանքի բաժին։ Օրինակ նոր խոսում էինք այն մասին, որ ինչ որ մեկը ձախ երթևեկելի գոտիով դանդաղ էթում է, իսկ աջ երթևեկելի գոտիով մեքենաներ են երթևեկում։ Ես շատ հազվադեպ դեպքերում եմ նկատել, երբ որ ձախ երթևեկելի գոտիով ընթացող վարորդը միացնում է աջ թաղթիչը, որպեսզի վերադասավորվի աջ երթևեկելի գոտի, սակայն աջ երթևեկելի գոտիով ընթացող տրանսպորտային միջոցները չեն զիջում վերջինիս։ Իսկ քո ասացի նման հարգելիս, եթե միանգամից ինքը առանց սպասելու, որ իրան զիջեն կամ չզիջեն, մութ գործի աջ երթևեկելի գոտի բախում կլինի, թաղթիչը դա առավելություն չի տալ, թաղթիչը դա ուղղակի զգուշացնելու միջոց է, թաղթիչը ընդհանրապես առավելություն չի տալի վարորդին, դա ուղղակի զգուշացնում է, որ ես պատրաստվում կատարել հետևյալ մանյովրը։ Այս դեպքում ինքը չմիացրեց թարթիչը, այսինքն ինքը շատ սխալ էր, լավ կլիներ, որ դու պայտակ արգելակեիր, ասես, գիտեք ինչ կա, հարգելի տիկին կամ քուրիկ ջան, խնդրում եմ մյուս անգամ այսպիսի մանյովր կատարելուց օգտվեք թարթիչից, միգուցե նա ձեզ շնորհակալություն հայտնելու զգուշացնի։ Խորհրդի համար կարող է, բայց ինքը արդեն ես ուղղակի ուզում եմ այդ խորհուրդ տամ բոլոր վարորդներին, կլինի կին թե տղամարդ, զիջեք մեկը մյուսին, այսօր մենք բոլորս էլ ունենք թե քույր, թե ծանոթ կին վարորդներ, այսքան փնովելու փոխարեն կարող ենք ընդամենը օգնել նրանց ճիշտ վարել, սովորեցնել։ Ես օրինակ ճիշտ եմ գտնում, որպեսզի կնոջը սովորեցնես ճիշտ վարել եւ անհրաժեշտության դեպքում հանգիստ խղճով նստես նրա կողքին։
Այս դեպքում պետք է սովորեցնես նոր նստես, չէ՞։ Լավ, լավ, շնորհակալություն։ Ես շատ անգամ հանդիպել եմ, երբ փորձել եմ բազանց կատարել տղամարդ վարորդից, ուղղակի չեն ներում տղամարդիկ բազանց կատարող կանանց։ Ինչու՞։ Միայն կանանց չէ, անհրաժեշտության դեպքում։ Ես մի հատ տեստ ունեմ, որը հաճախ անցկացնում եմ հենց տղամարդկանց մոտ, դեթ իմ հետաքրքրության համար։ Երբ կարմիր լույսի տակ կանգնում եք երկու մեքենա իրար կողք, հլը փորձեք մի թեթև բան առաջ գնալ, մի մետրի չափ, մյուս մեքենան կկանգնի, մի քիչ էլ առաջ գնաց, ինքը կնականի դու պոկվեք տեղից, ինքը անմիջապես այդ մարդկային հոգեբանությունն է, որ նոր պայքարի հոգեբանությունն է, լուսացույցի տակ մեծ մասամբ կապված, այդ որ կինն է անցնում ինձանից, աններելի է, մոտ արժանապատվության երևի ուղղակի տղամարդկանց մոտ նստած այն մտածելակերպը, որ կինը պետք է միշտ եթե տղամարդու հետ է, այո, իսկ դանասեմ գիտեք, ենքանց ծաղելի է, ասենք ինչ-որ մի տղամարդ փորձում է շատ արագ գնալ, էլի դու դանդաղ ես գնում, ես միշտ ցիջում եմ, ասում եմ լավ, թող գնա արագ, պետք է գալիս ենք այն լուսաձայնի տակը, ես էլ կանգնում եմ, եւ երբ որ նայում ես այդ մարդու ձեռքին, որ ինքը այդքան շտապ ես, որ քեզանից աճացնի, բայց միևնույն է, դու եկան նորից կանգնեցիր այնտեղ, որտեղ որ ինքը հասել էր, չէ՞, շատ շփոթված վիճակի մեջ է հայտնվում, այնպես որ ինչքան էլ ուզում եք շտապեք, գալիս եմ մի պա կամ ուզենակ առաջինը լինել, որ մենք բոլորս կանգնենք հավասար գծի վրա։ Ես նորից մի բան ասեմ, փոխադարձ հարգանքի բացակայությունը այդ մեր մոտ բացակայում։ Չգիտեմ որտեղ ինչպես է, որ երկու ինչպես է, բայց մեր մոտ բացակայում է։ Ես բարակայում երևի դուք բոլորդ իրար հետ համամիտ եք։ Ես արագ կանգնելուց առաջ ես անպայման վտարային ազդանշանները միացնում եմ, այսինքն երբ արագ կանգնելու եմ փոսերը, անմիջապես ձեռքս գցում եմ վտարային ազդանշանը, որ հետևի մեքենան զգուշանա։ Ես նույնիսկ մայրուղու վրա, երբ որ մեծ արագությամբ գալիս ես, հետևից ընդդեմս մի 50 մետր հեռվից մեքենա է գալիս, ես հետևել եմ աշխատում կտրուկ բանից առաջ անմիջապես միացնել, բայց դա չի արդարացնում, որ կինը կարող է չմտածված խախտում անել։ Այո, եւ ինչպես եւ մեքենա վարելիս եւ ընդհանրապես էթիկայի կանոնները կներեք, պահպանելը շատ կարեւոր է։ Այո, եւ վերջին հարցը, եւ եթե հնարավոր է, պատասխանները շատ կարճ։ Ով է ավելի հաճախ բանակցում ճանապարհատրանսպորտային ոստիկանի հետ, կինը թե տղամարդը, և իրավունք ունի բանակցելու թե ոչ։ Բանակցելու իրավունք ունեն, ոչ մեկ չի զրկում նրանց իրենց իրավունքից խոսալու, արտահայտելու, ձայնի ազատության։ Ուղղակի կանայք ավելի քիչ են բանակցում տղամարդկանց, տղամարդ պետավտոտեսուչների հետ, թեկուզ նին ավտոտեսուչներ չունենք էլ, որովհետև պետավտոտեսուչները ավելի ներող են դվում կին վարորդների նկատմամբ։ Այո, տեսուչները, նույնիսկ մի քիչ աճացում է, թե մենք մեկ վիավորված են, ինձ գում ասում ես, ես ես հետ չեն նկատում, չեն տեսում, անգամ կոնե կաննեսեն, բայց եթե կաննեսեն, չեմ կարծում, որ այդպես երկար պարակ բանակցեմ, ես էլ մարդկանցից եմ, որ եթե սխալ եմ արեմ, մի անգամից ընդունում եմ այդ սխալը, գուցե ներողություն խնդրեմ և փորձեմ իմանալ, թե ինչ պետք է անեմ դրանից հետո։ Fashion, քո ոչն այստեղ է։ Պետք է բոլորը հիշեն անկախ սեռից, անուշադիր, ոչ ադեկվատ վիճակում մեքենավարելը հանգեցնում է անդառնալի հետևանքների։ Մի վտանգեք ձեր և ուրիշների կյանքը։ Մինչ նոր հանդիպում։